Հայաստանի ու Սփյուռքի բժշկական ներուժը համախմբվում է այդ նպատակով մեր երկրում է Մադրիդի հայտնի սրտաբան, բժշկական գիտությունների դոկտոր Լիլիան Գրիգորյանը։ Համաշխարհային բժշկական համագումարը 2025-ին մի հարկի տակ է հավաքելու հայ և օտարազգի լավագույն մասնագետներին։ Հայկական բժշկական միջազգային կոմիտեն ֆորումն անցկացնում է 4 տարին 1 անգամ տարբեր երկրներում։ Եկող տարվա հավաքատեղին Մադրիդն է։ Նպատակը կոնկրետի մեզ այցի ծանոթանալ բժշկական կենտրոնների հետ Հայաստանի, կարողանալ ավելի մոտ ծանոթանալ խնդիրների, կոնկրետ խնդիրների հետ, որոնք մենք ունենք Հայաստանում եւ կենտրոնների և ավելի պետական կառույցների հետ միասին կարողանալ ճիշտ ծրագիր կազմել համագումարի, որպիսի այդ ծրագիրը հնարավորին չափով ռազմավարական նպատակ ունենա։ Մասնագետները համաժողովին երկար ու լուրջ են պատրաստվում, քննարկելու են բժշկության ոլորտի լավագույն փորձն ու նորարարական մոտեցումները։ Լիլիան Գրիգորյանն այս ընթացքում զբաղված է աշխարհի տարբեր քաղաքներում աշխատող անվանի հայ մասնագետների միջև կապն ամրապնդելով։ Եկող տարի մենք աշխատում ենք ավելի շատ ընդգրկել Հայաստանը, և ինչպես ասացի, դա էր պատճառը իմ այստեղ լինելու, որպիսի ավելի շատ կենտրոնացնենք Սփյուռքի աշխատանքը ճիշտ հայկական խնդիրների, որպիսի խնդիրը բխի այստեղից, մեզ այստեղից տեղեկացնեն խնդիրի մասին, և մենք Սփյուռքը կարողանանք համախմբվենք այդ Հայաստանից բխող խնդիրի շուրջ։ Հայկական բժշկական միջազգային կոմիտեն ԱՄԻԿ-ը կես դար առաջ է ստեղծվել Բեյրութում։ Լիլիան Գրիգորյանը միջազգային կոմիտեին միացել է 4 տարի առաջ, 44-օրյա պատերազմից հետո, Իսպանիայում Ամադեա բարեգործական կազմակերպությունը հիմնադրելուց հետո։ Այդ օրերից հայրենիքի հետ գործակցությունն ավելի սերտացավ։ Դրանից 1 տարի անց Լիլիան Գրիգորյանը իսպանացի բժիշկների հետ այցելել է Արցախ ու անվճար վիրահատություններ արել։ Բոլորս ինչով կարող էինք աշխատում էինք աջակցել 21 թվին, դա առաջինը մեր այցներ, ուրեմն Արցախ, դրանից հետո մենք էլի ենք այցելել Արցախ։ Ստեփանակերտից բացի մասնագիտական խումբը բարեգործական այցով եղել է նաև Բերթում, Գավառում, Նոեմբերյանում։ Հատկապես մասնագետի վերջին այցից տպավորությունները բավական մեծ են։ Եղել է Հայաստանի բժշկական խոշոր կենտրոններում շփվել որակյալ բժիշկների հետ։ Այդ ինֆրաստրուկտուրաները համապատասխանում են ամբողջովին, և նույնիսկ ինչ-որ տեղ կարելի ասել և գերադասում են այն, ինչ որ մենք ունենք Եվրոպայում և Միացյալ Նահանգներում նաև, որտեղ ես երկար տարիներ աշխատել եմ Միացյալ Նահանգների կարևորագույն հիվանդանոցներում։ Դա կա, բայց դա չի նշանակում, որ դեռ կարևոր խնդիրներ չունենք։ Կարևոր խնդիրներ մենք դեռ ունենք, և դա էլ նպատակն է, որպիսի այս համագումարները շարունակվեն, և մենք կոնկրետ աշխատենք այն խնդիրների շուրջ, որոնք դեռ պետք է հաղթահարենք։ Երևանում ծնված Լիլիան Գրիգորյանը մանկուց է ընտրել մասնագիտական ուղին։ 4 տարեկանում որոշել է ու երկար ճանապարհ անցել, կրթվել ու հմտությունները կատարելագործել է ինտերվենցիոն սրտաբանության ոլորտում։ Զբաղվում է գիտական աշխատանքով, նաև դասավանդում է։ Մադրիդի Սան Ռաֆայել հիվանդանոցի սրտաբանական բաժանմունքի կլինիկական ղեկավարն է։ Հիշում եմ, որ փոքր ժամանակ ինձ հարցնում են, ինչու ես ուզում դառնալ բժիշկ, ես ասում էի, ես ուզում եմ օգնել մարդկանց, մանավանդ սրտաբանական իմ բնագավառում, կարելի ասել կյանք փրկելը շատ անգամ դա ռեալ, մենք դրա հետ առնչվում ենք, որտեվ սուր ինֆարկտը, երբ 50%-ը մարդկանց շատ անգամ չեն հասցնում հիվանդանոց, որտեվ մահանում են և գալիս են մեր սեղանին, կարող պատահի րոպեների ընթացքում դու այդ մարդու ապրել կամ չապրելը որոշես։ Դա իմ աշխատանքն է, դա իմ պարտականությունն է, և իմ պարտականությունն է դա անել լավագույն ձևով։ Գրիգորյանն անմնացորդ նվիրումով հավատարիմ է առաքելությանը, կյանքեր փրկելուն ու մասնագիտական ներուժը համախմբելուն ուղված գործունեությունը շարունակական է։ Իզաբելա Հովանիսյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։